Տեսեք ոնց է քարացել։ Ողջունում եմ բոլորին, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք։ Հետաքրքիր թխվածքաբլիթներ եմ պատրաստելու, իմ ալիքում դրանից չկա, շատերը չեն պատրաստում, նորություն է, նորություն ոչ բոլորի համար, բայց ի նկատի ունեմ, ասենց շաբլոն ինչ-որ թխվածքաբլիթներ չեն, քանի որ ուղիղ եթերում ինձ խնդրեցիք, որպեսզի տարատեսակ թխվածքաբլիթներ պատրաստեմ, այս անգամ ընտրել եմ այս տարբերակը։ Շատ հետաքրքիր թխվածքաբլիթներ են, սիրելիներս։ Օգտագործելու ենք 3 ձու։ Դեղնուցը սպիտակուցից առանձնացրել եմ, խմորի մեջ օգտագործելու ենք դեղնուցը, իսկ հետո օգտագործելու ենք սպիտակուցը։ Օգտագործելու ենք 200 գրամ ալյուր, մի պտղունց աղ, 50 գրամ շաքարավազ, 120 գրամ կարակ կամ յուղ եւ վանիլին, ես յուղ եմ օգտագործում, ռեդի յուղով եմ պատրաստելու, ինչպես որ դուք գիտեք, արդեն ականատես եք, որ այս յուղով իմ ուտեստները, թխվածքները հրաշք են ստացում, շատ համեղ, տեսեք ինչ լավ կառուցվածք ունի, Եվրոպայում արտադրվող սիրելիներ, խոլիստերին չպարունակող, բուսական, ամենակարևորը, որ ովքեր խոլիստերինի խնդիր ունեն, կարող են հանգիստ օգտագործել։ Իդեպ շատ հանգիստ կարելի է տապակել նաև երկրորդ անգամ։ Այսինքն, երբ որ ձեթը տապակում ենք, արդեն դեն ենք նետում, իսկ այս յուղը հիդրոգենացված նյութեր չունի, կարող ենք հանգիստ տապակել։ Ուրեմն, հիմա ինչ ենք անում։ Ես հենց այս նույն գթալով շատ արագ ու շատ հեշտ դեղնուցների վրա ավելացնում եմ շաքարավազը։ Իդեպ շաքարավազի փոխարեն կարող եք օգտագործել շաքարի փոշի։ Այսպես մի լավ խառնում ենք, աղն ենք ավելացնում։ Իդեպ սպիտակուցի մեջ էլ մի անգամից աղը անեմ, որ հետո չմոռանամ, թե չէ ես միշտ մոռանում եմ։ Այսպես լավ խառնում ենք, ավելացնում եմ մի անգամից վանիլինը, հույս ունենալով, որ ձվի հոտ ու համ չի գա, մեկ է չի գալու, բայց դա էլի որ։ Էլի խառնում և յուղն եմ ավելացնում։ Փափուկ, սենյակային ջերմաստիճանի, նուրբ ու էլի լավ խառնում ենք։ Այսքանն են բաղադրիչները, սիրելիներ, այսպես լավ սիրուն փափուկ խմոր է ստացվելու։ Մնաց ալյուրը, ալյուրն էլ ավելացնում ենք ու վերջ։ Իդեպ շատ հեշտ է պատրաստման եղանակը, սիրելիներ, անպայման պատրաստեք, կտեսնեք, որ ձեր մոտ էլ ընտիր է ստացվելու ու շատ համեղ է լինելու։ Քիչ-քիչ ալյուր ավելացնում ենք, պետք է ստացվի ձեռքերին չկպտող փափուկ խմոր։ Խմորս հավաքվեց, հիմա ամբողջությամբ կհավաքեմ, դնում ենք մի տոպրակի մեջ, դնում սառնարանում, մի փոքր թող ինքը հանգստանա սառի, մինչև որ պատրաստենք բեզեն։ Այսպիսի խմոր պետք է լինի, տեսեք, ձեռքերին չի կպնում, որովհետև բավականին յուղոտ է, դնում ենք տոպրակի մեջ, լավ այսպես տափակեցնում ենք, որպեսզի հեշտ սառի։ Դնում ենք սառնարանում հանգստանա ու պատրաստենք բեզեն։ Խմորը հանգստանում է սառնարանում, մենք պատրաստում ենք բեզեն։ Բեզեի վրա արդեն տեսակ աղը լցրել եմ, օգտագործել ենք 140 գրամ շաքարավազ։ Հիմա մի փոքր հարելու ենք սպիտակուցները, երբ որ մի քիչ արդեն փրփրի, քիչ-քիչ ավելացնելու ենք շաքարավազը։ Պետք է շատ լավ պինդ բեզե ստանանք։ Այ տեսեք, երբ որ այսպես փրփրում է, քիչ-քիչ ավելացնում ենք շաքարավազը։ Տեսեք ինչ ընտիր բեզ եմ ստացել, հրաշք, այսպես պետք է կանգնի։ Շատ արագ տևեց, խմորս ընդհանրապես չի սառել։ Սիրելիներ, հիմա ուղղակի պետք է գրտնակով բացենք, ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ, որ շրջանակներ ենք կտրատելու։ Թղթի վրա եմ անում, որ հեշտ լինի բացելը, այսպես յուղոտ է ու հեշտ է։ Համ սեղանը մաքուր կմնա, համ էլ աշխատանքը հեշտ կլինի։ Վերջ, հիմա տեսեք, այսպես հեշտ թղթահանում եմ ու շրջանակներ եմ անում։ Եթե նկատեցիք, բարակ, սիրուն,
խմորը իմիջայլոց սոդա կամ խրեցուցիչ չունի, մեզ պետք է, որ ինքն այսպես ուղիղ սիրուն մնա, այսպես, մի քիչ խմոր մնաց, սիրելիներ, փոքչի հետո էլի կպատրաստեմ, որովհետև թաղայի մեջ հիմա ինչքան տեղավորվում էր, այդքանն էլ արել եմ, հիմա լցնում ենք խոհանոցային պարկի մեջ, բեզեն, որ պատրաստել ենք, սպասեք ամբողջ լցնեմ, ամբողջ լցրեցի, հետո միջուկի փոխարեն կամ միրգ դրեք, կամ մուրաբա, կամ ջեմ, ինչ ուզում եք, ես ընկույզ եմ տանելու, սորական ընկույզ, այսպես օրինակ, մեծ, փոքր, ինչ ուզում եք դրեք, կարելի է օրինակ կերասի, մուրաբայի հատիկներ դնել, բայց առանց կորիզ, որ չխեղդվեն, մարդիկ ուտելուց հետո չխեղդվեն, ասեն Իրայի թխվածքաբլիթներն էին պատճառը, այնպես որ սիրելիներ զգուշ եք մնում, ջեռոցս լավ տաքացել է, այսքան ձեր հետ զրուցելով, իմ ջեռոցն է լավ տաքացավ, ու հիմա այսպես ուղղակի ծածկում ենք։ Վերջ սիրելիներ, ուղարկում ենք ջեռոց, տաքացնում ենք 180 աստիճան, հետո երբ արդեն պետք է դնենք, թխելու ենք 140-ից 150 աստիճանում, սիրելիներ, ցածրացնում ենք ջերմաստիճանը, շատ կարևոր է։ Իդեպ սկզբի 10 րոպե թխում ենք առանց օդափոխիչի, հետո մնացած 10 րոպեն արդեն ավելացնում ենք օդափոխիչով։ 25-ից 30 րոպե է թխելու, սկզբի 10 րոպեն թխում ենք առանց օդափոխիչի, հետո օդափոխիչը միացնում ենք։ Թխվածքաբլիթներս պատրաստ են։ Հիմա օղակի ձևի համար այսպես մի փոքրիկ շոկոլադով զարդարում ենք։ Սա պարտադիր չէ, բայց ցանկալի է, որովհետև գեղեցիկ տեսք է տալու։ Ինքան թեթև են, շատ թեթև, նուրբ։ Հիմա կփորձեմ ձեզ կասեմ համ ինչպիսին շատ տաքել է, ձեր քեզ նույնիսկ վառում է, սիրելիներ։ Փորձեմ ասեմ համ ինչպիսին է, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին։ Հրաշք, թխվածքաբլիթներ, տեսեք որքան գեղեցիկ են։ Հրաշք է։ Ուզում եմ որ դուք տեսնեք, թե տակից ինչպես է թխված, տեսեք։ Նուրբ, գեղեցիկ, դեռ տաք է, ես չեմ կարողam ձեռքերով բռնեմ, բայց ամեն դեպքում հաջողություն բոլորին։ Մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, ես չեմ կարողանում քաղցել ինչ-որ բան ուտեմ, գիտեք, որ դիետայի մեջ եմ, բայց պետք է փորձեմ։ Այսինչ լավն է, շատ համեղ է։